Մարության և գեղեցկության տոնին նվիրված միջոցառումը անցկացվեց նաև Նյոցվինդայի մանկական գրադարանում։ Միջոցառումը, սակայն, կազմակերպվել էր ոչ թե գրադարանի աշխատակազմի, այլ թիմ 1 հայկական դպրոցի ուսուցչուհի Արևի Կարզումանյանի նախաձեռնությամբ։ Միջոցառման մասնակիցների բերնով լեզու էին առել անխոս գրքերն ու խոսում էին մոր նրանձուկական կերպարի ու էության մասին։ Մորը հասցեագրված ասմունքների ու երգերի կատարողները խախտել էին գրադարանի լռությունը, լցնելով այն սիրով ու ջերմությամբ։ Բարի մայր, կապրեմ քո կողքին, ուրախ ու երջանի։ Վարդերի մի մեծ փունջ, որ վարդի բույժով հիանաս, գարնան նման ջահել մնաս։ Գարուն է եկել, անուշ բույժով լցվել, յասամբան լեվացվել, անուշ բուրմունք տարածել, նայելով շուրջս ես ծմայլվում եմ։ Միջոցառման անցկացմանը երեխաները երկար էին պատրաստվել դասաժամերին ու ուսուցչուհի հետ փորձեր անցկացրել եւ արդյունքում կարողացել հասնել սպասված արդյունքին։ Գեղեցիկ միջոցառման ներկայացման բաժանացել ոչ միայն կազմակերպչի, այլև ներկա հանդիսատեսի գովեստին։ Պիտի վազեմ, իմ մայրիկին փարվեմ, գրկեմ, լավ ու քնքուշ մայրի բարի, ինչ անուշ ես ինձ սիրելի։ Բարի ջան, իմ սիրասու, այսինչ լավ ես ու անուշ, եղիր դու միշտ առողջ, րոպե վարկյան անհոգ, արև ես դու իմ սրտում, մայր ես դու իմ հոգում։ This is your special day, flowers and presents for heaven I give you in the air, mommy. Ապրիլի 7-ը մայրերի մեծայլու, հարգելու և նրանց առջև խոնարհվելու օր է։ Մայրերի հանդեպ ունեցած անմար պարտքի թեկուզ մի մասնիկը վերադարձնելու օր, չէ՞ որ յուրաքանչյուր մայր իր կյանքը նվիրելով զավակին նաև սպասում է նրա կողմից ստանաս սերու քնքշանք։ Ցանկագին մայրեր կրկին անգամ շնորհավորում ենք։ Դուք, որ ամենամեծ առաջագործյան մարտեակի կերտման հեղինակն եք ու ամենամեծ սերն ունեք ձեր ներսում, մաղթում ենք, որ երբևէ սիրո պակաս չունենաք, միշտ պարտանաք ձեր զավակներով ու նրանց մարդկային արժանիքներով։